Ռուսաստանը, որն ուղղակիորեն սահմանակից է Հարավային Կովկասին, շահագրգռված է այս տարածաշրջանի կայունությամբ և բարգավաճմամբ, տրանսպորտային, լոգիստիկ, առևտրային, ներդրումային և տեխնոլոգիական հնարավորությունների փոխշահավետ օգտագործմամբ և բացահայտմամբ։ Հենց դրան են ուղղված մեր դիվանագիտության ջանքերը, հայտարարությունը տեղադրված է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության կայքում։ Կառույցում պատասխանել են 2022 թվականի ռուսական դիվանագիտական գործունեության արդյունքների նվիրված մամուլի ասուլիսին ուղարկված հարցերին։ Արտգործնախարարությունից հայտնել են, որ Մոսկվան ինտենսիվ աշխատում է տարածաշրջանում կուտակված կոնֆլիկտային պոտենցիալը հաղթահարելու ուղղությամբ։ Առաջնահերթ խնդիրներից է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը, դրա հիմքում են ընկած Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների եռակողմ հայտարարություններն, ասված է հայտարարության տեքստում։ Մոսկվան նպատակ ունի խթանել 2021 թվականի դեկտեմբերին մեկնարկած 3+3 տարածաշրջանային խորհրդատվական պլատֆորմի աշխատանքը։ Ռուսաստանի արտգործնախարարությունը պատասխանել է նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում Ռուսաստանի մասնակցության վերաբերյալ հարցին։ Անկարայի և Երևանի հարաբերությունների կարգավորման նախաձեռնությունը մեկնարկել է 2022 թվականի հունվարին Ռուսաստանի հովանու ներքո, երբ Մոսկվայում առաջին անգամ հանդիպեցին Հայաստանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանը և Սերդար Քլեչը։ Երկուսի հետ մենք մինչև օրս սերտ կապի մեջ ենք, ողջունում ենք վերջին զարգացումները, որոնք հեռանկարներ են բացում հայ-թուրքական կապերի վերականգնման համար, ինչը կնպաստի տարածաշրջանային իրավիճակի հետագա բարելավմանը։ Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության լարվածության ֆոնին ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը երրորդի այցով ժամանել է մերձավոր Արևելք։ Բլինքենն այսօր Եգիպտոսում հանդիպել է երկրի նախագահ Աբդել Ֆաթահ ալ-Սիսիին, որից հետո հանդիպել է Եգիպտոսի արտգործնախարարի հետ։ Լրատվամիջոցները գրում են, որ հանդիպումների ընթացքում կողմերն անդրադարձել են տարածաշրջանային խնդիրներին, ներառյալ Սուդանում քաղաքական անցումը վերսկսելու փորձերին և Լիբիայում առկա քաղաքական փակուղում։ Եգիպտոսից ԱՄՆ պետքարտուղարը կուղևորվի Իսրայել, որտեղ կհանդիպի երկրի վարչապետի հետ։ Իսրայելից հետո Էնթոնի Բլինքենը կմեկնի Ռամալա հանդիպելու Պաղեստինի ինքնավարության նախագահ Մահմուդ Աբասի հետ։ Պակիստանի հյուսիսարևմտյան Փեշավար քաղաքի մսկիթում պայթյուն է տեղի ունեցել, որի հետևանքով զոհվել է ավելի քան 28 մարդ, վիրավորվել 150-ը։ Մսկիթը գտնվում է ոստիկանական բաժանմունքի հարևանությամբ։ Պայթյունի ժամանակ ներսում եղել է 260 մարդ։ Ուժացներից շատերը ոստիկաններ են, որոնք պայթյունի պահին հավաքվել էին ամենօրյա աղոթքին։ Միջադեպի պատասխանատվությունը դեռ ոչ ոք չի ստանձնել։ Նախնական տվյալով պայթյունն իրականացրել է մահապարտ ահաբեկիչը։ Թուրքիայում ԱՄՆ դեսպանատունն իր քաղաքացիներին զգուշացրել է Ստամբուլի կենտրոնում ահաբեկչական հնարավոր հարձակումների մասին։ Դեսպանատան տվյալներով եկեղեցիները, սինագոգները, դիվանագիտական ներկայացուցչությունները և այլ վայրեր, որտեղ հաճախում են արևմտյան երկրների քաղաքացիները, կարող են դառնալ ահաբեկչական հարձակումների օբյեկտ։ Հարձակումների վտանգը հատկապես վերաբերում է այնպիսի վայրերին, ինչպիսիք են Բեյոգլու թաղամասը, Գալաթա պատմական թաղամասը, Իստիկլալ փողոցը և Թաքսիմ հրապարակը։ Մերի Ներսիսյան, Լուրեր։